Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, շնորհակալություն, որ հետևում եք մեզ, այսօր իմ հյուրն է, Սիմ կուսակցության նախագահ Հայկ Բաբոխանյան, բարև ձեզ, պարոն Բարև Բաբոխանյան, ձեզ։ շնորհակալություն, որ համաձայնեցիք այս զրույցին, մենք ուղիղ եթերում ենք, ընթացքում հնարավոր է նաև մեզ հարցեր տրվել, ես ուզում եմ սկսել վերջից, անկախ դժվարանում հարցը հնչեցնել, պարոնը, այս պարագայում Նիկոլ Փաշինյանը, երբ վարչապետ բառնել արդեն ավելորդ է հնչեցնել, երեք բարբաջանքների անվերջ մի շարան էր ազգային ժողովում, նա խոսում սկսել նրանից, որ ինչու է ըստ ձեզ ընդդիմությունը թույլ տալիս այդ անձը, որ երկիրը տարել է կապիտուլացիայի, հիմա չգիտեմ 4-5 հազար սպանվածների մասին են խոսում, ենթադրել է, որ եթե տեսնում ենք այս հոսքը, որ կա, կորածներ եւ այլն, մոտավորապես 10,000-ի մասին է խոսքը, 15,000 վիրավորների մասին է խոսքը, 2-3,000, հիմա արդեն խոսեցին, որ 2,500 մարդ է, գերիների, անհայտ կորածների եւ այլն, եւ այլն, այլ չեմ ասում, որ հայրենիքին վիրավորում, դրան պլյուս թուրքական մեծ երազանքն է իրականացնում Նիկոլ Փաշինյանը, այն է այդ պանթուրքիստական մեծ ծրագիրը, ճանապարհ, մեծ ճանապարհ է տրվում, նշանակում է Հայաստանը, ինչպես պարոն Բագրատյանը ճիշտ նկատեց, կտոր կտոր բաստրում է այնման, այսպես կտրում և նվիրում է Ադրբեջանին և Թուրքիան, ինչը շարունակում է երեկվա իր մի փելի այլանդակ դրսևորում, այնպիսի տպավորությունը, որ այս անձը որևէ ակնարկ չունի մեր ազգի հետ, հայտարարում է, որ միջև շարժումը և այլն, 90%-ը Շուշիում ապրել են ադրբեջանցիներ։ Այսինքն այնպիսի հայտարարություններ, որ երևի բանը Ալիևը կմտմտեր էլի հայտարարի, թե չհայտարարի, այսպես եղբայրաբար փոխանցելով այսպիսի հայտարարություններ են անում, խնդրեմ։ Ну, նախ եւ առաջ երևի պարոն բառը։ Հա, այս պարագայում էլ է։ Այդ դժվար անձնավորության համար շատ է։ Եվ այն ինչ որ անում է այդ անձնավորությունը, նման է այն գործողությունները, որ անում են երիտ թուրքերը, այսինքն ցեղասպանության էությունը, ցեղասպանությունն է, մասշտաբները գուցե նրան չհաջողվեց անել այն, ինչ որ արեցին երիտ թուրքերը, բայց էության մեջ դա իհարկե ոչ միայն հարենագորուստ մի երևույթ էր, այլ նաև դա ուրեմն մենք նաև ցեղասպանության նման բան դուրս եկա, որովհետև ոչ միայն սերունդ, սերունդ, տարածքներ, տարածքներում քաղաքացիական բնակչություն և միտումնավոր այնպես անել, որպեսզի նրանք ոչնչացվեն, դա իհարկե Թադատ Փաշայի մինի տեսակն է սա, դուք բան։ Հիմա ինչու Շուշին, դա նա հերթական անգամ խոստովանեց, որ նա թուրքական պրոպոգանդայի, թուրքական ագիտպրոպի գաղափարախոսության ներկայացիչն է Հայաստանը, հա, որովհետև դա թուրքերն են այդպես ասում, որովհետև ես ասում Ալիևը գուցե կմտմտեր այս բանին ասի, թե չասի, այսպես դա պասերով աշխատում են, թուրքերն են այդպես ասում, եւ նա առաջի անգամ չէ որ ասում Շուշին, մեկ ասում էր դժգուն քաղաք, մեկ հիմա ասում է որ թուրքերով բնակեցված, այդ անգրագետին ինչ որ մեկը գոնե ասել է, ի՞նչ խնդիր է պարոն Բաբոխանյան, ուղղակի անգրագիտության, թե շատ կոնկրետ այս մարդը եկել է թուրքական, երիտ թուրքական, ինչպես դուք եք ասում, այս ծրագիրը ուզում եմ հասկանալ, էլի դա է, թե ուղղակի որտեղ իսկապես ասեք, իշքապ դիտ գետ լինես, էլի Շուշին գոնե դու պիտի իմանաս, թե ինչ համալսարան է եղել, ոնց է աշխատել, ինչ կենտրոն է եղել, առնված գոնե այդ ամենի չի մասին պիտի, հայ բնակչությունը սրի քաշվեց, 30,000 հայ բնակչությունը սրի քաշվեց 1918 թվականին, մինչև 20 թվականը շարունակվում էին այդ ուրեմն կոտորածները, և պաստորեն այն ժամանակ էր, որ Շուշին հայաթափվեց Նիկոլի սիրելի թուրքերի և ադրբեջանցիների ձեռքով, և նա այսօր այդ ցեղասպանության, Շուշիի ցեղասպանության 30,000 հայ մի քանի օրում, նա նրանց այսօր ադվակատն է, փաստաբանն է, և նա այսօր փորձում է ապացուցել, որ թուրքերը ճիշտ են, հիմա մենք ի սկզբանե ասում ենք, դեռ այն ժամանակ, երբ որ Նիկոլը դեռ գալիս էր իշխանությունը զավթելու, որ դա թուրքական օկուպացիա է, Սորոսա թուրքական, մենք ասում ենք արևմտյան գիծ, սորոսական գիծ, թուրքական օկուպացիա, Հայաստանը օկուպացվեց 18 թվականին մայիսին, երբ որ այդ անձնավորությունը կարգեցին, իր տերերը կարգեցին Հայաստանում, ուրեմն վարչապետ, հա,
Եվ դրանից հետո օկուպացիան շարունակվեց, երբ որ գործողություններ կատարվեցին, օրինական ընտրված պարլամենտի դեմ 6-րդ գումարման, դրանից հետո շարունակվեց օկուպացիան սահմանադրական դատարանի դեմ կատարված գործողություններով, դատական ընդհանրապես համակարգի, հետո արդեն մշակույթի նախարարություն, այսինքն մշակույթ, հետո կրթությունը, հետո եւ այսինքն օկուպացիան բերեց նրան, եւ օկուպացիայի վերջին նախավերջին կետը եղավ Արցախ։ Ինչ-ի իհարկե չհաջողվեց Նիկոլի ծրագիրը, այն էր, որ Արցախ ամբողջությամբ տա թուրքերին։ Սյունիքներ հետը։ Բայց դա չհաջողվեց, բարեբախտաբար Ռուսաստանը կանխեց թուրքական օկուպացիան ամբողջությամբ, ուրեմն Արցախի հանդեպ եւ Սյունիքի հանդեպ կանխեց, այո, ռուսական բանակը։ Եվ Նիկոլի ծրագիրը միջևերջ իրականացավ, բայց այդ ծրագիրը ուժի մեջ։ Մեկ, երկրորդը նա շարունակում է իր գործողությունները։ Թվում է, թե ի՞նչն է պատճառը, որ ադրբեջանցիները այսպես տշելով գալիս են, մտնում են գյուղերը, ասում են, ասի նայեն, ոչ մեկ չկա, որ բանակ կա, ոչ բան կա, դուրս են գալիս գյուղացիները, գյուղապետը եւ ռուսական բանակը։ Հայկական բանակ, հայկական ուժային կառույցներ գոյություն չունեն, հայկական ուժային կառույցները եւ մենակ Երևանի կենտրոնը, երբ որ դիմադիրներին բռնում են կամ ծեծում են կամ կանանց են քաշքշում եւ այլն։ Այդտեղ հայկական ուժային կառույցներ երում են, հայկական ճակերտների մեջ, ի՞նչ հայկական։ Բայց այնտեղ չեն երում եւ թվում է ի՞նչն է պատճառը։ Չէ՞ որ մենք բոլորս ապշած ենք, ոնց կարող է ադրբեջանցին գա, ասի լավ, օրինակ ես գտնում եմ, որ սա իմն է եւ վերջ։ Որը մեկ չի ագա։ Դուք գիտեք, չէ՞, ասում եմ, եթե հանկարծ որ հարցը առաջանում, զվարճանալով ասում եմ, զանգեք ձեր Փաշայևին, ի՞նչ գիտեմ, Փաշինյանին ու ինքը կասի ոնց է ճիշտ, այդտեղի դերեսում են ադրբեջանցիներն են ճիշտ։ Իհարկե։ Այնպես քաղաքապետը էպիսի հայտարարություն է անում, հա, ներ շրջանակում, որ մեզ ասում են, ոնց ասում են, այդպես էլ արեք, հետ քաշվի, 10 տուն են ուզում, 20 են ուզում, ճամփա են ուզում, ոսկու հանք են ուզում։ Ինչ ուզում են վերցնում։ Ինչ ուզում են։ Ինչ ուզում վերցնում են, գալիս է մինչև այն պահը, որ ուս ասում է, չէ, այստեղ կանգնի, արդեն շատ ես ուզում։ Հա, հայը չի ասում այլևս։ Հայ բանակը, հայ ուժային, հայ ԱԱՑ-ն, հայ չգիտեմ ինչը, հայ պետությունը չի ասում ոչի բան։ Դա գալիս է նրանից, որ այդ պետությունը պարզապես հայ չի, հա, հայկական չի։ Եվ իրականում դա արվում է հետևյալի համար։ Նիկոլը օր առաջ ուզում է հրաժարվել Արցախից, ու արդեն իսկ սկսել է տարածել, դե մենք ինչ գործ ունենք, սարկում է, որ իհարկե, ինչի գնա ծառայեն այդ իբրտե ինչ որ ծնողները ասում են, մենք ինչ ենք գնում մեր բան երեխաներ եւ օտ արել, այսինքն ասել դա մենք կապ չունենք ճշնամասնել Արցախի դեմ։ Երկրորդը ուրեմն, իդե պարոն Բաբոխանյան, եթե իրենց ախորժակը չտարածվեր Սյունիքի վրա, ես վստահ եմ, որ այնքան լավ են աշխատել, այդ բոլորը գիտեն, որ Լևոն Տեր-Պետրոսյանից է գալիս, չէ՞, հիշում եք, որ վերադարձավ 2007-ին բանը, Ղարաբաղի, չգիտեմ ինչեր, այսպեսի անջորնի բաներով էր, ինչ պիտակավոր որակավորում տվեց, հա, Ղարաբաղը դա լավ է, այդտեղից է ծերված Նիկոլ, այդտեղից է ծերված Նիկոլ Փաշինյանը, հիշում եք, հանրավակին ինչեր էր ասում, հա, արցախցիների Ղարաբաղից, եւ այսինքն եթե չմտնեին Հարավակում եւ իրա ծերքում, այսպես հանգիստել ասել, դե ի՞նչ է պատահել Արցախն, հա, դե տվել են, հիմա ուղղակի քանի որ զգում են, որ չէ, Արցախով չեն բավարարվում, շատ էլ Սյունիք են մտնում, Տավուշ են մտնում, Սևան են եկել, Երևան են եկել, վաղն էլ ես դուրս գալասի դա դուրս է շփրտելու, հիմա մի փոքր անհանգստություն կա, թե թերևս 90% այսպես ասել, ի՞նչ գործ ունենք Արցախի հետ, այսինքն շատ լավ 10 քանի տարի աշխատել են, էլի այդ իմաստով իրենք, իրենք աշխատել են երկար, այո, սովետական միության փլուզումից, այսինքն ներսից պայթեցնելուց հետո Հայաստան, այ երբ որ այդ երկաթե վարակույրը, որ այն ժամանակ մեզ թվում էր, որ դա վատ բան է, բայց այդ դա շատ էլ լավ բան էր, որովհետև թույլ չէին տալիս, որ այստեղ մտնեին աղանդավորներ, շպիոնական, այսպես ասած, ցանցը, հա, տեսեք, ինչքան թուրքական շպիոն է դուրս գալիս այստեղից, այնտեղից, հա։ Հետո բացվել է ամեն երկրորդը, ոնց որ թե թուրքի շպիոնա, թուրքական շպիոնա լինի։ Իստումա շատ-շատ-շատ-շատերը, հետո այս ազգային ժողովում Միքայելի դեպի պատվորությունա, որ ամեն երկրորդը տենց բան է, կինոները որ սպասում են, ես գեստը տագը մի նշան կա, էլ է թուրքական։ Այո, դաժվածք։ Այո, այո, այ դաժվածքը հիմա ոչ բացենք, տեսնենք տենց։ Այո, որ ինչա։ Այսինքն տեսնում եք, խնդիրը հետևյալն է, այդ ֆեմինիստական կազմակերպությունները, այդ ԼԳԲ-ները, այդ չգիտեմ ինչեր, այդ գոմիկները, մոմիկները, նրանք լծվել են Հայաստան եւ ցավոք սրտի դաստիարակությունը այնպեսին էր, որ խնդիրը փող աշխատելն է։ Այսինքն երկիրը մի կողմ, ազգը մի կողմ, հայրենասիրությունը մի կողմ, ավանդույթը մի կողմ,
կնոջ մեծ արելը մի կողմ, հա, տղամարդու դիրքը մի կողմ, մեծի փոքրի հարաբերությունները մի կողմ, փող աշխատել, փող փոխվ, է փող արևմուտք այնքան փող ունի, Թուրքիան այնքան փող ունի, հատուցարարությունը այնքան փող ունեն, եւ եկան մարդիկ, ովքեր $100 գերադասեցին սեփական հայրենիքին։ Իտեպ ես չգիտեի, 200 Մաղատիկյանների մյուրը ասում են, որ ցեղասպանության ժամանակի 14 թվականին փաստորեն թուրքերը այդպիսի մեծ ցուցակ են ունեցել իրենց գործակալների, մեր մտավորականների մեջ, հոգևորականների մեջ, չարքային հայերի մեջ, եւ շատ լավ այդ օրերին, որ կարողացել են հավաքագրել կամ փոթորել, չգիտեմ, շատ ճշգրիտ բոլորի տեղը դիմացել են ներսում, ինչ է կատարվել, այս լավ գիտի։ Պաստորեն Թուրքը մեզ լավ գիտի, պետք է գտնել այդ, չգիտեմ, 1000 տականքին ու այդ տականքին գնել ու կարողանալ անել։ Հարցս նորից կգնեմ, պարոն Բաբուխելյան, ինչու 3 այդ դավաճանին, որ շարունակում է այսպիսի հայտարարություններ անել, Շուշիում ապրել են, չի, Ալիևի բնորոշ հայտարարություններ անել, հաջորդ հայտարարությունը ասում է, այսքան գիր, այսինքն բանը լկտիության սահման էլի, ասենք երբեւե այսքան գերի չեն կարողացել վերադուք, հասկանու՞մ եք, լկտի սահման չկա։ Ինչու օրինակ ձեզ ընդդիմությունը, դա Մարգավաճ Հայաստանն է, լուսավորն է, չեն փակում ամբիոնը, ասում են այս սրիկա տականքը չպիտի մոտենա, դավաճանը չպիտի մոտենա ամբիոնին, պիտի լինի այդպիսի ակցիաներ, թե ոչ։ Ցավոք սրտի, եթե հարցությունը նստի լսի, ինչ որ մարդիկ էլ հերացակեն, թե Ալիևյան բանը ինչ է տարածում իրականության մեջ։ Ցավոք սրտի, մեր նաև քաղաքական դաշտի մեջ մտել է այդ առևտրի հասկացողությունը, հա, ես քեզ դու ինձ տարբերակով եւ այլն, եւ պատահական չի, որ խորհրդարան կոչեցյալը իր 3 ֆրակցիաներով, ու Նիկոլականը պարզ է, բայց այն երկուսը աջակցում էին ժամանակին, նույն Նիկոլի գալը, նույն Նիկոլի կողմից իշխանություն զավթելը։ Եվ չէ որ ընդամենը 55 պատգամավոր այն ժամանակ, երբ որ մայիսի 1-ին եւ երկրորդ անգամ մայիսի 8-ին եղավ քվեարկություն, 55 պատգամավոր էր դեմ Նիկոլի գալուն, բայց մնացածը կողմ էին, չէ՞, մնացածի մեջ ԼՀԿ-ներ կար, այդ կլասիկի գլխավորությամբ ԲՀԿ-ներ կար, հա, մի քանի հոգեր, շտրեյբրեխերներ հանրապետականից, բայց 55 հոգի հանրապետական խմբակցությունը դեմ քվեարկեց, թեև կյանքի սպառնալիք կար, ուղիղ սպառնալիք, եւ այդ հարցը մենք պետք է անպայման հիշենք, որ մենք այդ հարցը երբեք այդպես չենք թողնի, դա իշխանության զավթում էր, ելեմ ասում, սորոսաթուրքական ուժերի կողմից։ Իսկ մեթոդոլոգիան, դուք շատ ճիշտ եք ասում, մեթոդոլոգիան հետեւյալն է, դա գրքերում էլ է գրած, ինչպես վերցնել իշխանությունը այս կամ այն երկրում, գտիր այդ երկրում մի քանի 100 ստահակների, հա, որոնք ոչ հայրենիք ունեն, ոչ ավանդույթ ունեն, ոչ ազգ ունեն, ոչ մի բան չունեն իրենց ներսում, ոչ աստված ունեն, հա, եւ այդ ստահակներին բերդիր իշխանություն, սա հայտնի բանաձև է, որը կիրառվում է ոչ միայն Հայաստանում, բայց Հայաստանում դա այդ ստանդարտների մեջ կիրառվեց։ Տեսեք ինչ է կատարվում մեր շուրջը, այդ կոմունիկացիայի մասին եմ խնդրում խոսել, որ հիմա այդ բառապաշարով եմ հիմա ես խոսելու, որ այսպես ասած մտնում է մեր մեջ, որ հիմա քրչու փալասը բավականին էժան կլինի, եթե դուք $100 եք տալիս թուրքականից ինչ բանի կտա $50, բայց ես կոմունիկացիան կանցնի, այսպես ստանով հիմա հանրությանը խախում են, ընդ որում գիտեք ինչի դեմ է դրվում, տարել են, մորթել են, հա, ձեր երեխաներին երկիրը տվել են, բայց հիմա տեսեք այդ քրչու փալասը գալու է, ճանապարհով անցնելու է, ես կխնդրեի այդ կոմունիկացիոն, այդ բլեֆի մասին խոսեք, որ իբրև թե դա մեր համար շահեկանը ինչ է, եւ մյուս առնու տեսեք մեր կողքի ինչ է կատարվում, Պակիստան, Ադրբեջան, Թուրքիա ԱԳՆ-ի նախարարները հանդիպում են, 3 հարց է քննարկում, այդ հարցերը մեկ առնչվում է Հնդկաստանին, մյուսը Հունաստանին, մյուսը պարզվում է Արցախին, Հայաստանին։ Դուք պատկերացնեք, ինչ թիրախում եք այդ մի երկիր, որը ընդհանրապես Հայաստանի անկախությունը մինչև հիմա Սաուդյան Արաբիայի հետ միասին չի ճանաչել։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ինչ կիզակետում է ու եւ ինչպիսի երկրների կիզակետում է դրել Արցախը եւ Հայաստանը։ Ես խնդրեմ, ես այդպես եմ մտածում, եթե դուք համաձայն չեք, եկեք չտարանջատեք, հա, Արցախ ու Հայաստան։ Այս պարագայը արդեն պարզ դարձավ Հայաստան, որտեղ տարանջատելով ես չգիտեմ, ինչ որ թեր հասնել, այստեղ ներվի նստած մտածվում է, ոչ այդ տարանջատելով, որ բերեցին, բերեցին այդ իր 0 կետով ու տարանջատելով, եւ հաջորդը հունվարի 21-ից 26-ը Թուրքիայի հարակից 2 հայկական բնակավայրերում կանցկացվի փորձնական էվակուացիայի պարապմունքներ բնակության հետ, սա հատկապես ուշագրավ է, ուրեմն փետրվարին կարծում անցկացվելիք թուրք-ադրբեջանական համատեղ զորավարժությունների ֆոնին, տեսեք արդյունք զորավարժություն են անցկացնելու Թուրքիայում, այստեղ մեկ է էվակուացիայի մասին, այս իշխանությունը
Կարելի է ենթադրել, որ արդեն նախապատրաստված մարդը երևի Գյումրին է պատրաստում տալ։ Չգիտեմ, այսօր էվակուացիոն ծրագիր անում, այս ամենի չի ֆոնի։ Նրա ծրագիրը հետևյալն է, ինչ եղել է 1920 թվականին, երբ որ ստորագրվեց Ալեքսանդրոպոլի պայմանագիրը եւ Հայաստանը անկախությունը վերացվեց եւ դարձավ Թուրքիայի կծորդ։ Նույնը Նիկոլի ծրագիրն է, որը, այսինքն ոչ թե Նիկոլը, այլ իր տերերի, իր տերերի, Թուրքերի, Սորոսականների, մեծ Բրիտանիայի հավաքական արևմուտքի եւ այլն, հա, խնդիրը հետեւյալն է։ Այստեղ ուրեմն դուրս մղել ռուսներին ամբողջությամբ, Արցախը Սյունիքը հանձնել Ադրբեջանին, ու Թուրքիա Ադրբեջանի ստեղծան նույնն է, իսկ Հայաստանի մնացած տարածքը դարձնել Թուրքիայի կծորդ։ Սա է ծրագիրը եղել այն պահին 18 թվականին, երբ որ բերում էին Նիկոլին, եւ մենք այդ մասին հրապարակել ենք, խոսել ենք, թերթերում ենք գրել, գորացել ենք, գալիս էին ինչ որ աղանդավոր տանգրագետ աղջիկներ էին գալիս, տղաներ էին գալիս, գոռում էին դավաճան, ես ինչ ես ասում, փաստորեն հիմա տեսակ ով է դավաճանը, հա։ Չէ, չտեսան, դրանց ծրագիրը իրականացվում։ Չէ, այդ աղանդավորները իրենք չեն տեսնի, իրենք այդ ծրագրի շրջանակներում են։ Իրանք այդ շրջանակում են, այդ գործիքներից մեկն են։ Բայց հիմա տեսեք, գնում է այդ ծրագիրը։ Դրա համար է Նիկոլը շուշուտ տալիս է, ինչ որ ուզում են ադրբեջանցիները, շուշուտ փորձում է ուրեմն գծել ինչ որ սահմանագիծ, որ Ադրբեջանի հետ սկսի առևտուր։ Դեռ դիակները անտառներում, դեռ իրենց սառնարաններում, սառնարաններում, որոնք միտումնավոր պահվում են, հա, եւ դեռ ուրեմն շիրիմները հողը չորացած, սրանք ասում են գնանք առևտուր անենք իրար հետ։ Չէ, այդ ամենը 5 օր առաջ Հադրութում 44 ամյա տղամարդուն գլխատուն փաղում են, հետո այս մարդը գնում է Ալիևի հետ ճաշում է, այս մարդը պլաններ են մշակում, չգիտեմ ինչ է անում։ Այսինքն մենք ունենք օկուպացիոն իշխանություն, օկուպացիոն իշխանությունից պետք է ազատվել, այո։ Դրանից, դրա մասին երկրորդ կարծիք։ Կոմունիկացիայի մասին, որ այսպես շահարկվում է, տեսեք հիմա ինչ է լինելու, ինչ չի լինելու, դա վտանգավոր երկրների մասին խնդրեի մի քիչ բաց ինֆորմացիա։ Կոմունիկացիան ինքը լավ բան է։ Կոմունիկացիան ոչ բան չի, երբ լավ ճանապարհ ունենալը, եւ լավ երկաթգիծ, օտանավակայաններ եւ այլն, բաց հնարավորություն ունենալ լավ։ Բայց երբ որ երկրի իշխանությունը օկուպացիոն, այսինքն նա աշխատում է այլ երկրի շահերի համար, այլ Թուրքիայի շահերի համար, Սորոսականների եւ այլ Ադրբեջանի շահերի համար, այսինքն ցանկացած բան, ինչ որ այդ իշխանությունը, այդ օկուպացիոն իշխանությունը անում է, ցանկացած բան, որը ըստ էության կարող է լավ բան իր մեջ պարունակել։ Միևնույնն է, դուրս է գալու քո ազգի դեմ, քո ազգի վնաս եւ օգուտ այն իշխանություններին, այն երկրներին, այն ուրեմն ազգերին, որոնց վրա աշխատում է այս օկուպացիոն իշխանությունը։ Այդպես որ ինչ էլ լինի, ստե մենք հիմա ոչ թե կոմունիկացիաները պետք է ձեր հետ քննարկենք։ Լավ է, արդյոք որ ասենք հայկական գնացքը անցնի Նախճեվանով, դուրս գա։ Բայց այնտեղ ուրիշ լրտություններ կա, որ մենք ինչքան ավելի շատ հարկիքի վճարենք, ոչքան տարածք է տրվում, այսպիսի լրտություններ կա, որ հենց այդ եմ ասում, այսինքն ինչպես ասում են, Սատանան մարուկների մեջ է։ Այո, այո։ Եվ այդ մարուկները խոշոր առումով թվում է, թե լավ է, որ գնացքը կգնա, եթե գնա։ Բայց Սատանան մարուկների մեջ է։ Այդ ո՞նց է գնալու, ով է վերահսկելու, ով է տիրություն անելու, ով է հարկ վերցնելու։ Ինչքան հարկ են վճարելու։ Հազար ու մի հարց, որոնք այսօր տեխնիկական են տվում, բայց այդ տեխնիկական հարցերը եթե դողենք այս դավաճանները իրականացնեն, ապա ուրեմն մենք կունենանք շատ տխուր արդյունքներ։ Ես ուզում եմ գերիների մասին խոսել։ Տեսեք, հիմա արդեն պարզ դարձավ 2340, չգիտեմ, այսքան գերի, որ այդքան անհայտ գորած, դե անհայտ գորած գերի հայտնի չի, եւ այստեղ հասնելն հայտարարման իհական չի, պատգամավորները տեսակ չէ՞ որ հայտարարեցին իմ կան, ի՞նչ կարևոր է մենք այդտեղ ինչքան գերն ենք, եւ դրան այն զուգահեռ մյուս չգիտեմ ինչի, ես արդեն այնքան բառեր եմ ասել, հիմա այլ չգիտեմ, երևի իմաստ էլ չունի ասել, այնքան իմաստազրկվել են բոլոր տեսակի բառերը, այս մարդեն հայտարարում է, թե բանը երբեմն այսքան գերի պատկերացնում եք, ասենք տարել է այս կոտորացին, հասնել հիմա, ասում եմ, երբեմն մենք այսքան գերի հետ չենք վերցել, կարելի է կարծել, մենք երբեմն այսպես Արցախը ասես նվիրել ենք, այսքան մարդ կոտորվել է, այսքան մարդ շարունակվում է կոտորվել, չգիտեմ, տները հանձնել, հողերը հանձնել, այս ամեն ինչ, հա, գերիների այս հարցը եւ այսպիսի ամբարտահան ու լկտի հայտարարությունը։ Իդեք մենք անընդհատ կարող ենք զարմանալ ստահակության մակարդակի, հա, վրա, որ մեզ թվում էր, որ այլևս, այսինքն թուրքներ անգամ տեսնում եք, մենք հասկացում ենք, ասեր այդպեսի բարեր թե ոչ, բայց սրանք ասում են, մենք դրա վրա չպետք է զարմանանք, մենք պետք է հասկանանք ինչ է կատարվում։ Կրկնում եմ, այսօր ցեղասպանությունը, նոր ցեղասպանությունը ծրագրավորվում
Եվ դուք շատ ճիշտ մեջբերեցիք, որ Արցախի հարցը քննարկվում է մի շարք տեղերում, բայց ոչ միայն Արցախի։ Սյունիքի հարցն էլ է քննարկվում, Երևանի հարցն էլ է քննարկվում։ Եվ ասեմ ձեզ, որ Երևանը շատ շատ ուրեմն տիրախավորված վիճակում է։ Երևանը եւ պատերազմի ժամանակ տիրախավորված էր, եւ փորձեր եղան, եւ միայն էլի Ռուսաստանի զինվորականների շնորհիվ Երևանին կոնկրետ չեղավ այն հարվածը, որը նախատեսվում էր։ Եվ ես ձեզ ասեմ հետեւյալը, որ ցեղասպանությունը ուժի մեջ չէ, ցեղասպանության հաջորդ փուլը, եւ այդ փուլը ըստ էության ոչ մեկ չի թաքցնում, ոչ Ալիևը, ոչ Էրդողանը։ Երբ որ Էրդողանը ցեղասպանության, այսպես ասած, հեղինակների 15 թվականի ցեղասպանության հեղինակների անունները ոգեկոչում է, դա ուղիղ տեքստով, այսինքն պետք է պարզապես ավանակ լինել, որպեսզի չհասկանալ, որ ուղիղ տեքստով խոսվում է, որ Հայաստանում շարունակվելու է ցեղասպանությունը, թուրքերը դրանք դա ծրագրավորում են։ Հիմա ապաշնոր իրենց աշխատանքի այդ գերիների հարցով, հա, երկու այդ մարդասպաններին հանձնելը, որ կարելի է, ինչու՞, եթե Ադրբեջանը շարունակում է նոր գերիներ վերցնել, իսկ ինչու՞ մենք նոր գերիներ չենք վերցնում։ Հա, եթե պատանդը վերցնում, շահարկում է, ասում է, այս տարածքը չգիտեմ, ինչ մենք ինչ ենք անում։ Այդ տիկինը, որ ամեն օր չգիտեմ ռեստորաններում զբռնում է, ասինքն Աննա Հակոբյանի մասին է խոսքը, այս տիկինը կարող է, չգիտեմ, այլ տիկնանց հետ, այլ երկրների քննարկել, գնալ ծնկաչոք աղերսել, խնդրել։ Ես գիտեի 1-ին ունեն գերի, փաստորեն 4-5-ին հիմա գերի է ընդեղ, հա, եւ դիպուկար կա, մանկավարժ կա, սորական քաղաքացի կա, եւ Լիբանանահայկինն է։ Չէ, տիկին ասի պիտի առավոտը դիշեր, չգիտեմ ինչ անեն իմ քայլականների հետ։ Այս իմաստով էլի հատուկ է արվում, թե ուղղակի մի տգետների անպիտան արարածների հավաքածուեր ոչինչ չեն կարողանում անել։ Ուրեմն կրկնում եմ, որ դա մի իշխանություն է, որը որ օկուպացիոն է եւ ծառայում է այլ պետության շահերին։ Եվ այդ օկուպացիոն իշխանությունը բնականաբար իրան թքած ունի, թե 5 կինը այնտեղ 100 տղամարդ է, 300 տղամարդ։ Թքած ունի, այդ հանրությունը պահանջի, այդ նույն մարտիկը պահանջի։ Հիմա անցնենք հանրության։ Այն որ ասում են թուրքերը շատ լավն են, մագուցը, թող գնա լավ իր համար Բաքվում, վերընկնի օրինակ։ Ինձ թվում է այդպես է կլինի եւ շատ շուտով։ Չէ, ուղղակի աղջիկներին կանանց վերադարձնեն, հետո թող գնա ինչ ուզում անի։ Կարծում եմ այդպես է կլինի, որովհետև այս օկուպացիոն իշխանությունը, որը որ այլ եմ ասում, որանց մեծ նրանց մեջ մեծ է տոկոս այն թուրքական ադրբեջանական լրտեսների, որոնց մասին արդեն բացահայտումներ են սկսվել, դուք տեսեք, թե բնականաբար նրանք Հայաստանում չեն ապրել, որտեղ ուստի շուտ այսինքն գնալու են Բաքու կամ Ստամբուլ, ինչ որ միտեղ պետք է գնան, որտեղ իրենց հոգեհարազատ վիճակ է, եւ որ երկրների համար նրանք աշխատել են։ Հիմա տեսեք, այստեղ խնդիրը հասարակությանն է, հասարակությունը իհարկե պետք է սթափվի, հասկանա, որ եթե այսօր դու Երևանում անվտանգ քայլում ես, չի նշանակում, որ նույնը կլինի հենց վաղը։ Կամ վաղը չէ միշտ օրը։ Այո, եւ եթե քեզ թվում է Ակիչի առնչվում։ Քեզի առնչվում, այո, ապա վաղը չեմ իսօր կարող է քեզ, քո երեխաներին, քո թոռներին հասնի այդ վտանգը։ Ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ հանուն մեր միության։ Այսպես մի շարժում եք սկսել, պարոն Բաբուխանյան, արդեն տևական ժամանակ է, ինչու ի՞նչ նպատակով, արդեն նոր չի, հա, դուք ամենատեղը ձեր հայաստերը, ձեր գաղափարը, ձեր մոտեցումները, այս իմաստով վաղուց է հայտնի, որ դուք միշտ եք ասում, մենք 2 տարի առաջ, 5 տարի առաջ, որ մենք պետք է, այո, մեր ռազմավարական գործընկերոջ հետ չունենանք խնդիրներ, բարդություններ, այո, բարդություններ, չէ՞, գինը տեսանք, գինը մենք ինչի մասին խոսում ենք, որ այո, դա թանկ է նստելու մեզ, Թանկի արժեն, ալո, չգիտեմ, եւ այդպես էլ եղավ։ Հիմա դուք ի՞նչ եք կարծում, այս իշխանությունը որ կա, նման շարժումը մեծ հաշվով այդ առաջնորդների հարաբերություններն են, եւ այս մեր առաջնորդներ հիմա այսպես ենթակայի կարգավիճակում է, այնպեսի տպավորություն է, ասում են, քեզ էլ նվիրես, ասի այո։ Ավելի շահեկան իշխանություն ցանկացած գործընկերոջ համար թերևս դժվար է պատկերացնել, ի՞նչ է պատահել։ Եկ ու Ռուսաստանի Դաշնությունը Պուտինը ինչ ասում է, պիտի տպավորությունը ամեն ինչ ասում է, այո։ Էս էլ դուր, էս էլ դուսա համաձայնինա, համաձայնի։ Ինչու պիտի շահագրգիռ լինի, օրինակ, ձեր շարժումից խոսեք եւ երկրորդ հարցը տամ։ Ինչու պիտի շահագրգիռ լինի ռուսական կողմը, որ Հայաստանում չլինի այսպիսի իշխանություն։ Ну, առաջի հարցը, ինչ է նշանակում մեր շարժումը, այո, ստեղծվել է շարժման գազկոմիտե,
որի մեջ անվանի եւ փորձառու քաղաքական գործիչներին կազմ հայտնի է։ Հիմա տեսեք, շատ կարեւոր է, որ մարդիկ հասկանան, այ որ գնում եք բժշկի մոտ, հա, դուք չեք սկսում բժշկի հետ վիճել, ասել չէ, այս սխալ է, այս ճիշտ է, այսպես մի արա, այնպես մի արա։ Եթե բժիշկը տալիս է ճիշտ դիագնոզ, ասենք մենք 2 տարի առաջ ասել ենք ինչ է լինելու եղել, ասում ենք Արցախը վտանգված է, կողորցնելու ենք, եթե բժիշկը տալիս է այդպիսի մի ուրեմն գնահատական դիագնոզը ճիշտ, այսինքն դուք էլ չեք վիճում, ասում եք էս լավ բժիշկ է, 20 տարի բժշկություն է անում, 20 տարի ճիշտ դիագնոզ է դնում, ճիշտ բուժում է տալիս, ուրեմն պետք է գնալ այդ բժշկի մոտ եւ լսել։ Հիմա մենք եւ մեր կուսակցությունը եւ այն մեր գործընկերները, ովքեր մտել են այդ շարժման կազմակերպի մեջ, 20 տարի է, 30 տարի է տալիս են ճիշտ դիագնոզներ, այսինքն մենք քաղաքականությունը գիտենք որպես մասնագիտություն եւ հետեւապես մեր ժողովրդին խորհուրդ են տալիս։ Հիմա պահանջում ենք կոնկրետ, ասում ենք առաջարկներ արեք, ուրեմն քաղաքական գործիչներ առաջադրեք, այն քաղաքական գործիչների հիմա, այն քաղաքական գործիչների վրա, ովքեր դիագնոզը ճիշտ են դրել տարիներ շարունակ։ Կոնկրետ լուծումը հետեւյալն է։ Մենք պետք է գնանք Ռուսաստանի հետ նոր միություն ձևավորելու ճանապարհով։ Դա միութենական նոր պետություն, որը որ կապահովի մեր երկրի առաջինը անվտանգությունը։ Արցախի կարգավիճակը զուգակցի օրակարգում լինի, որի օրակարգում կլինի Արցախի կարգավիճակը։ Արցախի կարգավիճակը, հասկացեք հարգելիներս, որ Արցախի կարգավիճակը այսօր Ռուսաստանի պատասխանատվության, ինչպես ասես Տրաբովը, Ռուսաստանի պատասխանատվության տարածք է, այսինքն կարգավիճակը բավականին հստակ եւ բավականին բարձր է։ Հա, գործընկերներ ունենք այս պահին Ռուսաստանի Դաշնության դաշնակցությունը, միջոց կազմակերպություններ, կուսակցություններ։ Մի րոպե, ես ասեմ մեր երկրորդ նպատակը, որն է ոչ միայն անվտանգությունը, այլ քաղաքակրթական, ընդհանրությունը Ռուսաստանի հետ։ Ինչ է դա նշանակում? Որ մենք որպես արևելյան քրիստոնյաներ, մենք ունենք մեր արժեհամակարգը, որի մեջ կա ինչ է ընտանիքը, ինչ է հայրենիքը, ինչ է կինը, ինչ է տղամարդը, ինչ է երեխան, եւ այդպիսի կարևորագույն հասկացողություններ, ինչպես հայ ռակելական եկեղեցի, հայ ազգի ինքնություն, այսինքն մենք գնում ենք այդ միության նաև արժեհամակարգը փրկելու այս բորենիներից, ովքեր ուզում են հայությունը մեր մեջից դուրս գա, ովքեր ուզում են այստեղ բերեն ուրեմն հոմոսեքսուալիստներին ու ընդունեն բանով ամբողջ իշխանությունով փաթաթվեն տրանսգենդերներին, ուզում են տրանսգենդերները ելույթներ ունենան, ուզում են ֆեմինիստուհիները ասեն կանայք մի ծննդաբերեք, ուզում են որ հայ ռակելական եկեղեցու, մեր սուրբ հայ ռակելական եկեղեցու փոխարեն դինեն աղանդավորներ, ովքեր կարգավորվում են եւ վճարվում են արևմուտքից, հասկանում եք, ուզում են որ մենք չունենանք մեր լեզուն, ուզում են որ մենք չունենանք մեր կրոնը, որ մեր մշակույթը վերածվի ինչ-որ վուլգար մի երևույթի, ովքեր ուզում են որպեսզի մեր դասագրքերից դուրս գա հայոց պատմությունը, անում են էլ ինչ համառ են, իդեպ տեսեք իր ելույթներից մեկում ասես չի հրաժարվում, այսքանից հետո ինքը չի հրաժարվում, մենք է չափորոշիչները դեր կիրառել են, այսքան այնտեղից բանը թուրքերն ասում են, ես չհասկացանք, ասեք Ստամբուլյան կոնվենցիան են բերում, եթե դու Արցախը նվիրել ես, Հայաստանը նվիրում ես, այդքան զոտ է, դա չի նշանակում որ այնյուսն էլ չպիտի անես, չմոռանաս, այո, պետք է անել միջև վերջ, ճերմասպանությունը պետք է հասցնել միջև վերջ, սա է Նիկոլի ծրագիրը եւ դրանից փրկվելու, նոր Հայաստան ձևավորելու, Հայաստանը իրոք հայկական պետություն դարձնելու, ուժեղ, ապահով, որտեղ մեր մարդիկ հանգիստ կապրեն եւ կիմանան, որ իրենց երեխաները ոչ թե վաղը կդառնան զոհ թուրքական յաթաղանի, այլ կունենան ապահով ապագա, կունենան կրթության հնարավորություն, կունենան մշակութային զարգացման հնարավորություն, գիտական զարգացման հնարավորություն։ Եվ վերջին հարցը մենք հիմա հաջորդա, ուղի եթերը պիտի ունենանք, Վարդան Բաբախանյան, այս հարցի շուրջ են ուզում եի խոսել, հիմա ցեք ընդդիմության մասին եմ ուզում խոսել, թվում է թե ոգևորված 16, 15, 14, 15, 16 ուժեր հավաքվեցին շատ լուրջ տեսքով, լուրջ դեմքով, ահա, պայքար, եւ ինչ եղավ առաջին փուլի այդ ցասումը, որ երկիրը հանձնել է, դավաճանել է կապիտուլացիայի, հիմա ընդունեք թե չընդունեք, շատ այսպես վարպետորեն ընդդիմությունը չզոհացրեց այդ ամեն ինչը,
Մարդիկ գնացել են 20,000 մարդ դուրս եկավ, 30,000 մարդ, առանց 4 անգամ այդքան մարդ դուրս եկել։ Եթե հիմա դուք պիտի ասեք, գիտեք, պիտի քրիտիկական ցանկացած 100,000 մարդ դուրս գար, ներողություն, կարող է 200,000 մարդ էլ դուրս գար, Նիկոլ Փաշինյանը ասել, «Էդ իմ ժողովուրդը, չի իմ ժողովուրդը շրջաններում է ինձ ընդունում են»։ Երբ որ երկրի բոլոր կենտրոնները հիմնական կաթողիկոս, նախագահներ, բուհեր, ակադեմիա եւ այլն, անվերջ հայտարարում են, որ հրաժարականը պիտի տա Նիկոլ Փաշինյանը, 20,000 մարդ դուրս է գալիս, ներողություն, ի՞նչ է մնում ընդդիմությանը, հակասահմանադրական ճանապարհներ իրականացրած մի իշխանություն, որը շարունակում է հակասահմանադրական ճանապարհ օգնել, այն է, որ ինքը պետք է ապահովի Հայաստանի սահմանների անվտանգությունը, այս մարդը սահմանների խախտում է տեղի ունեցել, ներողություն, ընդդիմությունը մենք գնում ենք ինտելիգենտ կիր ճանապարհով, և հիմա մենք սպասում ենք, որ 100,000 մարդ դուրս գա։ Ահա ձեզ նվեր, 2-3 ամիս հետո չես զգացած, մի հատ դրամ է մնաց այնտեղ 10 մարդով։ Ինչու էսպիսի ապաշխոր գտնվեց ընդդիմությունը։ Ну, երևի հարցը պետք է տաք այն գործիչներին, ովքեր կանգնած էին այդ ծրագրի հիմքում։ Ահա։ Որտե՞ղ մենք պիտի, եթե ճիշտ ենք ասում, ասենք նաև մյուս կողմի մասի, որ ինչ արեցին։ Ես էլ խնդիրներ տեսնում եմ այստեղ, և պարզապես դուք հասարակությունը ճիշտ չեք ընտրել ձեր հարցը տալու համար։ Տվեք հարցը նրանց, ովքեր պլանավորում էին ակցիաները եւ այլն, բայց բոլոր դեպքերում մենք պետք է շարունակենք պայքարը։ Ավարտում ենք ինչ կեր, ինչպես, ինչ եք առաջարկում։ Առաջարկում ենք ժողովրդին միանալ մեր շարժմանը։ Մեր շարժմանը կոչվում է Ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ անուն նոր միության։ Ես առաջարկում եմ մեր մտավորականությանը, մեր ժողովրդին միանալ մեր շարժմանը։ Եվ մեր շարժումով մենք լուծելու ենք հարցը՝ Նիկոլին հերացնել և դիմել Ռուսաստանին, ստեղծել նոր միութենական միասնական ուրեմն պետություն, որի շրջանակում մեր երկիրը կունենա իրական անկախություն, իրական հայկական բովանդակություն և ամենակարևորը իրական անվտանգություն։ Շնորհակալություն իմ հյուրներ Սիմ Կուսակցյան նախագահ Հայկ Բաբուխանյանը, խնդրում եմ մնալ մեզ հետ մի քանի րոպեից, մենք նորից կլինենք ուղիղ եթերում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։